աշխատակիցներ, Վեդի Ալկոյից սկսած տարբեր հիմնարկի պարտադրանքով բերված աշխատակիցներ, եւ տեսնում ենք Դավիթ Համբարձումյանի նման անձնավորության ազատության մեջ լինելը իրենց կկաշկանդեր նման կերպ վարվել, կարծում եմ, բայց իրենք ամեն ինչ անում են, որ այն բոլոր հոգեվորականները, մտավորականները, քաղաքական գործիչները, որոնք իրենց թուրք-ադրբեջանական սենց տանդեմի ծրագրերի իրականացման գործում իրենց չեն աջակցում եւ խոչընդոտ են հանդիսանում, հայտնվեն բանտերում։ Ինչ, այո, սիրո։ Եթե անդրադառնանք Տիրադավ մականունը ստացած այս հոգեվորականներին եւ նրանց միացած 2 տասնյակ քահանաներին, ձեր նախ ինչպես կմեկնաբանեք նրանց այդ քայլը եւ ինչու են ձեր հոգեվոր ընկերները նման։ Փառք Աստծու, այս իրավիճակում մենք Մասյացոտի թեմում ունենք նոր առաջնորդական տեղապահ, մեր լավագույն վարդապետներից մեր եկեղեցու Ռուբեն վարդապետ Զարգարյանը այսօր երեկ նշանակվել էր Մասյացոտնի թեմի առաջնորդական տեղապահ եւ դա ժողովրդին շատ ուրախացրեց, բայց տեսանք ինչպես իշխանությունները վարչական ռեսուրսի կոպիտ չարաշահմամբ եւ ոստիկանական ուժերի անօրեն գործունեության արդյունքում նորանշանակ թեմակալ առաջնորդի մուտքը փորձում էին խոչընդոտել առաջնորդանիստ եկեղեցի եւ առաջնորդարան։ Եվ այս իրավիճակում տեսնում ենք, որ կան որոշ հոգեվորականներ, որոնք միացել են Նիկոլ Փաշինյանի հակաեկեղեցական արշավին եւ բնականաբար իրենք միացել են ոչ կամավոր կերպով, իրենք միացել են Նիկոլ Փաշինյանին շանտաժի, կարելի ասել իրենց դեմ ունեցած կոմպրոմատների վախից, եւ տեսնում ենք, որ այդ տիրադավ եպիսկոպոսների կողմից, որոնցից նաեւ Գևորգ Սարոյանն էր, իր թեմի քահանաների վրա բռնաճնշումներ էր իրականացվում եւ Մայր Աթոռը փորձեց քահանաներին պաշտպանել այդ բռնաճնշումներից, նաեւ այդ նշանակումով։ Տեր Հայր, բայց Գևորգ Սրբազանն է ինքը նշում, որ վեհափառի կողմից են, հա, ճնշումները, այսպես նաև սկսեց մեղադրել վեհափառին, որ Արշակ Սրբազանի վերաբերյալ տեսանյութերը վեհափառի հրամանով են դաշտ։ Զարմանալի չի, ես նախկինում էլ այտենց միջադեպեր տարբեր հանդիպել եմ։ Օրինակ Ստեփան Ասատրյանը, որ Բյուրականի եկեղեցու բակում առանց ՀԴՄ-ի կոշիկ էր վաճառում, ում նախկին կարգալույծ քահանաներից մեկը, այդ մասին լրագրողը իրեն հարց է տալիս, ասում է՝ ճիշտ է, որ Բյուրականի եկեղեցու բակում կոշիկ եք վաճառել, ինքը սկսում է սար ու ձոր ընկնել հարցին ուղիղ պատասխանելու փոխարեն։ Գևորգ Սրբազանը լուրջ կոմպլեքսներ ունի, լուրջ խնդիրներ ունի, եւ միշտ ինքը վատ է տրամադրված եղել Արշակ Սրբազանի նկատմամբ, ոմանց կարծիքով իր կարճահասակ լինելու պատճառով ինքը միշտ կոմպլեքսավորված է եղել եւ իր մոտ արդեն Նիկոլ Փաշինյանին միանալուց հետո սուտ խոսելը բնական է, Նիկոլ Փաշինյանի շրջանակում եղող մարդկանց բնորոշ երևույթ է սուտ խոսելը, որից մենք չենք զարմանում։ Ես կզարմանայի մինչև տիրադավ դառնալը եւ Նիկոլ Փաշինյանին միանալը ինքը ստեր, բայց Նիկոլ Փաշինյանին միանալուց հետո իր սուտ խոսելը կարծես թե բնական վիճակ է իր համար։ Մեկ այլ աղմկահարույց հայտարարություն է արել Տեր Հայր ջան, ասել է, որ վեհափառ հայրապետն է շրջանառել տեսանյութերը։ Հա, հենց այդ մասին էի ասում, ինքը Նիկոլ Փաշինյանին միանալուց հետո սուտ խոսելու խնդիր չունի։ Եթե ինքը մինչև Նիկոլ Փաշինյանին միանալը այդպիսի բան ասեր, ես կզարմանայի, որտեվ կարծում եմ ինքը նախկինում այդպես սուտ խոսելու դրա հակվածություն չի ունեցել, բայց հիմա իր մոտ շատ բնական դրսևորում է։ Նայեք, տարբեր տեղեկություններ կան, որ օրինակ վթարից հետո հենց վեհափառի անմիջական այսպես օժանդակությամբ է ինքը ոտքի կանգնել։ Այդ Այսպես ասեմ, Մասաչուսեթսի նույնիսկ թեմը վեհափառ հայրապետի կողմից է հիմնված։ Ինքը վեհափառ հայրապետի ժամանակ է եպիսկոպոս ձեռնադրվել։ Իր կյանքի, ասենք, ձեռքբերումների մեծագույն մասը պարտական է վեհափառ հայրապետին։ Ես զարմանում եմ իրենց նաև երախտամոռությունից, այդ տիրադավ կոչվածների երախտամոռությունից եւ նաև միաժամանակ հիանում եմ վեհափառ հայրապետի մեծահոգության, համբերատարության, որ նայեք ինչքան երկար ժամանակ վեհափառ հայրապետը համբերատար կերպով սպասում է, որպեսզի իրենք օրինական, կանոնական դաշտ վերադառնան։ Եվ փառք Աստծու տեսնում ենք, որ Մասիացոտնի թեմի քահանաների հիմնական մասը իրենք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի, վեհափառ հայրապետի եւ իրենց հավատքի մեջ իրենց ուխտին հավատարիմ են եւ փառք Աստծու տեսանք նաև նորանշանակ առաջնորդը ինչպես առաջի թեմական ժողովը կատարեց եւ ոստիկանական ուժերի տարբեր ներկայացուցիչների կողմից այսպես վախի մթնոլորտ ստեղծելու այս գործիքակազմը չանցավ եւ փառք Տիրոջ թեմը, տիրախնամ թեմը Մասիացոտնի շարունակում է իր գործունեությունը Աստծու ողորմածությամբ։ Եւ վստահ ենք առաջիկայում նաեւ եւ մնացած խնդիրներն էլ կպարզվեն եւ չի կարող թեմի առաջնորդարանը ոստիկանական ուժերի հենակետ եւ ԿՊ-ի հավաքատեղի դառնալ։ Ինքը պիտի շարունակի գործել որպես հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Մասիացոտնի թեմի առաջնորդարան։ Եթե լինի այն, ինչ որ եղավ Հովհաննավանքի դեպքում, այսինքն Ստեփան Ասատրյանը շարունակում է այնտեղ ծիսակատարությունը։ Ժամանակավոր է, Ստեփան Ասատրյանը պարտավոր է լքել Հովհաննավանքը, որտեվ ինքը այլևս հոգևորական չէ, աշխարհիկ անձ է, ավելացնեմ, բացի աշխարհիկից ստախոս անձնավորություն է, ես ինքս էլ ականատես եմ եղել, ինչպես է ինքը ստում, նաև զրպարտիչ է, քահանաների մասին զրպարտանքի պատճառով թեմի քահանաների տներում խուզարկություն են կատարվել եւ նաև ապօրինի կերպով թեմակալ առաջնորդը այսօր կալանքում է գտնվում։ Մամուլում 5 միլիոնի մասին տեղեկություններ շրջանառվում։ Ես լսել եմ, որ 30 արծաթին համարժեք դրամ են իրենց տվել սիմվոլիկ կերպով որպես իրենց վարձատրություն։ 30 արծաթին համարժեք դրամի մասին է խոսքը, չգիտեմ ինչ հաշվարկով կամ ինչ արծաթի հարկով են հաշվարկը արել, բայց իրենք 30 արծաթի են ընդամենը արժանացել, ինչպես իրենց, հենց այսպես ասեմ, հոգևոր հայրը Հուդան։ Չէ, Աստված բոլորի օրհնի։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Ձեզ ամենալավն։ Նաև շատ շնորհակալ եմ մասում եւ այն իրանց հավաքի ժամանակ բացահայտելու գործում լրագրողների դերը վարչական ռեսուրսի լկտիագույն կերպով, ասենք, չարաշահման իշխանությունների կողմից բացահայտման գործում լրագրողների դերը կարելի է ասել թերագնահատել անհնար է։ Շատ ապրեք եւ տեսնում ենք նաև լրագրողների նկատմամբ ոստիկանների եւ ԿՊ-ական այդ վարչական ռեսուրսով բերված խուժանի անհարգալից եւ լկտի դրսեւորումները եւ ձեզ համբերություն եւ ուժ կարողություն եմ մաղթում։